Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ինքս հայտարարությունը եւս պատրաստել եմ երիտասարդական քաղաքականության վերաբերյալ։ Ժամեր առաջ Վարգավաճ Հայաստան կուսակցության կենտրոնական գրասենյակում տեղի ունեցավ կլոր սեղան՝ ժամանակակից երիտասարդության խնդիրները եւ դրանց լուծման ուղիները Հայաստանի Հանրապետությունում, որտեղ հրավիրված են եղել խորհրդարանական բոլոր ուժերի երիտասարդական կազմակերպությունների ղեկավարները, ներկայացիչները, արտախորհրդարանական քաղաքական ուժերի երիտասարդ ներկայացիչներ, հասարակական կազմակերպության ներկայացիչներ, անհատներ, ցավում եմ, որ որոշ երիտասարդական կազմակերպությունների ներկայացիչներ ինչ-ինչ պատճառներով ներկա չեն գտնվել, որովհետև իրականում արտացոլված էր ամբողջ Հայաստանի, թե մարզաբնակ, թե մայրաքաղաքում բնակվող երիտասարդության կողմից բարձրացվող խնդիրները։ Միևնույն ժամանակ ուզում եմ այս բարձր ամբիոնից շնորհակալություն հայտնել բոլոր այն անհատներին, ինչպես նաև պետական գերատեսչությունների ներկայացիչներին, ովքեր ժամանակ գտան, չվախեցան այդ կնճռոտ խնդիրները մասին լսել, տարբեր լուծումների առաջարկություններ լսել եւ այդ ցավոտ խնդիրների համար եւս փորձել միասնական լուծում գտնել։ Վարգավաճ Հայաստան կուսակցությունը, նրա նախագահ Գագիկ Ծառուկյանը, իդեմս երիտասարդների միության մշտապես եղել են երիտասարդների կողքին եւ ջատագողն են եղել, որպեսի հանրապետությունում երիտասարդ սերունդը հնարավորություն ունենա մասնակից եւ հաղորդակից լինել երիտասարդությանը հուզող եւ առասարակ հասարակական քաղաքական գործընթացներին։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը միշտ սատարել է երիտասարդությանը, մասնավորապես ուսանողությանը։ Մեր յուրաքանչյուր ծրագիր արդեն ունի տարիների ավանդույթ եւ այս տարի եւս Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից բոլոր պետական բուհերին եւ հարմարգված որոշ մասնավոր բուհերին ուղարկվել են համապատասխան գրություններ առաջարկությամբ, որպեսզի ներկայացնեն իրենց բուհերում սովորող այն ուսանողների տվյալները, ովքեր ունեն ուսման առաջադիմություն, բայց գտնվում են սոցիալապես վատ վիճակում, որպեսզի Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից նրանց տվեն ավանական կրթաթոշակներ։ Տևական ժամանակ է արդեն պաշտոնական գրություններ ենք ստանում ռեկտորների կողմից, որ նրանք իր լիազորությունների մեջ չեն կարող համարել նման մարդկանց գործուղել, որպեսզի նրանք ստանան կրթաթոշակներ։ Կարելի է ենթադրել, նման ուսանողներ նրանց բուհում չկան։ Ասեմ ավելին, որ մեկնաբանում են, որ կրթության գիտության նախարարության կողմից նման հրահանգ չկա։ Ասեմ ավելին, հասկանալով, որ ինչ ձևաչափով է պատասխանը լինելու, այս տարի եւս մենք կրթության եւ գիտության նախարարի անունով համապատասխան գրություն ենք ուղարկել, հորդորելով, որ մեր հանրապետությունում այս հոգսը թեթևացնելու նպատակով նման ծրագիր է իրականացնում։ Ի դեպ, կլոր սեղանի, քանի որ ժամանակը չի տևում, խնդիրները այնքան շատ էին, որ ընդհանուր որոշում է կայացվել դեկտեմբերի 12-ին, մեկ ամիս անց, այս խնդիրներին եւս անդրադառնալու։ Բոլոր նրանք, ովքեր որ համարում են, որ մեր երկրում երիտասարդական քաղաքականությունը բարձր մակարդակով է իրականացվել, հրավիրում ենք այդ հարցերի շուրջ թափանցիկ քննարկման։ Շնորհակալություն։